ողջույն ասած կեսա 11 կես աստիճան դարով ոթա եթերները ասում են որ ցենց անպամած առնելու ամբողջ օրը ու մի քիչ էլ անձրև առնելու Ես ցույց եմ տալի, որ չզարմանաք աշուն դարով մեկ էլ մի անգամից։ Հա, ամսի 19-ն է, նոյեմբերի։ Դենանք էսօր ինչով ենք զբաղվելու։ Հարմենին պետի հանդիպեմ այդ հաստատ, մնացածը չգիտեմ, բայց չի նկարվելու, կարծում եմ։ Առավոտ ժամը 13-ը, ու 13 աստիճան։ 9-ան էլ կգա, 6:30, Արմենը 4:30, 9-ան 6:30, հիմա մի հատ էլ մեր աղջիկներին նայեք, առաջի օրը, նստեցի մի քիչ կպցրեցի իրար, կողմից է շատ գեղեցիկ շենքեր են ուղղակի այն կողմի վրա չեմ կարողանում նկարել Վճարեցին, որ սենց թռնայինք, այս սենց, ես էլ ես մարդիկ, բալկոնի մոտով սենց գայլ, այդ ես ուստեղ հաստատնում ապին, այդ ստրախովկա կան է, ստրախովկա, բան չի մասում, բայց դեպքը մի Ես մտածի դուրս եկեք պատուհան դեպակը։ Կարան, ճացրեցինք մեր ռեստորան։ Հիմա իջնում ենք։ Բա, այսպես։ Այսպես, պատախոս ես ասար։ Ես, էմոցիաներից։ Ես եմ ուղ պատախոս, այսինքն քիչ եմ խոսում, հա։ Էմոցիաներ ենքան շատ են, որ
խոսալը մոռանում եմ։ Հասան։ Մի հատ հոյակապ գայի պողոտայով գնանք։ Գիտեք որ Ինչոր էսոր համ ժողովուրդն ա շատ, համ մեքենաներն են շատ։ Հա, զիվ կանգնելը տեղ գտա։ Չէ, չստացվեց, ահա որ հերթ էր։ Էլ երբ պիտի գամ, չգիտեմ։ Գայ պողոտայի վրա ենք, բայց լավ է Մասիվում ապրելը, չէ՞։ Գարունն էլ, Աշունն էլ, երկու անգամ ես դիմավորում, մի հատ կենտրոնում, մի հատ Մասիվում։ Հուսաբանական անցանք ու ներխուժենք Մեսնիկյան պողոտը։ Աբովյանի վրա ենք, չէ, նույն Աշունը։ Ինձ թվաց Մասիվում պիտի շուտ ավելի դեղնի, բայց նայում եմ, տես տարբերություն չեմ տենում։ Թեքվենք Կորյուն։ Արմենը պետի որ հասած լինի տաշիրպիցը, այդ դասը ինչ-որ չեր կայացը, ազատ էր մնացը։ Իսահակյան փողոց, այ ժողովրդը դուրս նստած, աղա վերևը ակացն ուրի բաներ կա։ Չէ, ես չի ջերություն, չէ, վերևից։ Չէ, դուրս է նստած էին, ասեցի կաղա տաքը։ Չէ, կաղա մրս ենք նստենք։ Կաղա մրս ենք նստենք։ Ես Հայատնովան։ Սարը լույսեր են վառվում ներսը։ Հա, տաշիրպիցան դեռիվ հանել են արդեն սեղանները, ասենք նավես էլ չունեն իրանք, սրանք գունը նավես ունեին։ Նրանք Արմենը եկել է, չկա։ Չկա էլ։ Ուստեմ զանգեմ։ Ա, ստեղ ես, ես էլ հակեզ եմ նայում, ողջույն։ Ես կոկան իմնա թե կոնը։
Ես էլ մի հատ պիվա եկալում, չէ՞։ Ես էլ մոսկովյանը։ Ինչ հանդարտ է, չէ՞։ Չկա բացարձակ քամի։ Հենց որ անձրևը հենց մտքին դնի, հանգիստ կարագա, ոչ մի խանգարող հանգամանք չկա։ Արմենի հետ մի հատ ջահելների ասած պիցա խեղտեցինք, ինքնինչ որ նակեցի էլ, ըհա, եկար Արմաշը։ Լավ չեմ նկարում, տակից կարաս խոսաս գոնե։ Ո՞նց ես։ Չէ, ո՞նց ես խանգարում, զարդարում ես կադրը։ Դա մարդիկ կարան խանգարեն այլ որդ, երբ որ այսօրվա Երևան ենք ցույց տալի։ Չէ Արմեն, ինչ ասեցիր։ Գաղտնիքը տասեմ։ Ո՞նց ինչ գաղտնիք։ Աղջիկները գալիս են, դու գնում ես նույն տեղը։ Ախպերության հետ ես գնում Արմեն։ Բա դասերը դա ենգեր։ Ինչ, ինչ դասերը։ Անում։ Դու բայում պտի նստես դասանես ամեն օր։ Արմ, տարմա եղանակրեի ժամանակներից որն ես ամենաշատը սիրում։ Համար։ Հա։ Իսկ շոգը չի բանանում։ Լավ ես շոգը տանում։ Իսկ աշունը։ Իսկ սուրտակ ես շոգը։ Հա, դա որ սենց գեղեցկանում են սարերը, տերևները, չի հուզում քեզ։ Միրոպե, եղբայր, բայց դու սեպտեմբերի ծնված մարդ ես, ես ինչքան նկատել եմ, ամենու արդ իրա ծնված ամիսն է շատ սիրում։ Ամիսը մեծ տարվա մասը չէ։ Դե իմա սեպտեմբերը բան չի։ Հա, սեպտեմբերը 9 մանավանդ ավելի մոտիկա ամառվան, համաձայնեմ։ Այդ փոքր վախտին ծնունդը այնքան հեշտ էր անցնում։ Հայատ երեխեքը գալիս էին, ընտիր ձմերուկը միշտ կար սեպտեմբերի 9-ին, դեղցը կար, էլ ինչ կար չեմ հիշում Արմեն, հլո օգնիք ու ծնունդին էլ ինչ միրքը առնում։ Լավ էլ Արմեն, ես ինչեր ես ասում, դա մարդ միրք չուտի։ Օհ, խաղող, այո, խաղողը կա, են էլ ստեղ Երևանում, ինչ որակեր։ Իմիջալես քեզ ասեմ, կար մի հատ խաղողի տեսակ, որը վերացավ, կոչվում էր խարջի։ Դու տեսել ես խարջի խաղող, չէ։ Գիտես ինչ ձև էր, խիտ Արմեն, այդ գիլաները սենց իրար, վայ արև դուս եկավ Արմ, ինչ հավեսա։ Կա տենց տպավորություն, որ երբ որ արևա դուս գալի, ինչ որ հույսա ներշնչում, չկա։ Հա, գիլաները իրար պինտ կպած, չգիտեր ոնց ուտես,
Հաճախ որ շատ էիր ուզում ուտեիր, ինձ վեր եկալում ուղակի խնձորի պես կծում էի։ Երկե լիքը գիլաներ ջարդվում էր ատամներով, սաղ վրե թափում էր բան, դե հետո լվացվում էս ոչինչ։ Ու դրանից շատ լավ գիներ ստացվում, այդ իսկական գինու խաղող էր։ Ինչքան գիտեմ, այդ Գարբաչովի վաղ վերացավ, այդ դմբոն որոշեց, որ ռուս ժողովուրդը պետք է չխմի, դու պատկերացնում ես։ Հետո մի հատ Լիգաչով կար, իր զամն էր, ով էր, եկավ ստեղ ու ասեց, այդ վինագրատնիկները պետք է կտրեք, վեկալա սաղ կտրին, այս ինչ գեղեցիկ է։ Այ ինեսան, ես Բաքու մի տեղա իտալեր են պարապում, բայց որտեղ չգիտենք։ Արմենը ես Բաքին ասում է բասեինի Բաք, մենք ասում ենք սկվազնյաչոկի Բաք։ Այս ինչ երաշտություն աստեղ, կոֆե կուզեսար, լատե, պատե։ Դու գիտես ստեղ մի վաղ Արմեն, ես մասում, ես լարերից մեկի վրա բոտաս էր կախած, դու գիտես այդ ինչ է նշանակում, մերում գրեցին, ես էլ չէի իմանում, հիմա ասեմ կզարմանաս, այդ որ տենց բոտաս են կախում, նշանակում է, որ ստեղ մոտիկ տեղ երեխան ասա, չէ, նարկոճիկ են ծախում, պատկերացնում ես, որտե՞ղ հիշեցիր, գիտես, հա, ես եմ ասա, այստեղ էր, այս պրովդի վրա էր, ես էլ համտածում ես բոտասը ոնց են արա, շպրտել է, ով աշպրտել եմ դե կախվել է, մեկ էլ մերոնք գրեցին, այդ մերոնքը հարմար է, գիտես, ոնց էր մի հատ առանձին Վիկիպեդիա ալնի իր համար, ինչ հարց տալիս ես, միշտ մեկը գտնվում է, որ պատասխանը գիտի։ Գնացին, Արմեն հեչ եղելա, որ երազես թռնել, չէ, երազում էլ չես տես է, որ ոնց ես թռնում։ Չէ, երազում տեսել է, որ բարձր տեղից ընգնում է։ Հա, ընգնել է դիլխորը, ու զարտնում ես մի անգամից, թե ընգնում ես։ Չէ, զարտնում։ Զարտնում ես։ Չէ, ես մի հատ ինչ-որ հատուկ ձև ունեմ, անում եմ ու թռնում եմ, ես գնում եմ, մի քիչ արագացնում եմ քայլերս, հետո չգիտեմ ինչի վրա կենտրոնանում եմ ու մեկ էլ դանդաղ բարձանում եմ։ Հիմիջ էլս Լեոնարդո դա Վինչին, չէ, հանդիպել ես, որ կյանքի վերջի տարիները, այս ինչ աղմկոտ է, չէ, ես բողոսը, ես մատացիկլետները, մատացիկլետ չէ զում ունեն ես Արմեն, չէ, չէ, ինձ ասում է, մի հատ հանդիպի համոզի էլի, թողել չուզի, հանդիպեցի, ահակին պատմեցի, ոնց մի հատ ընկեր ունեի, տենց ավարա տվեց մատացիկլետով, բայց հարցը գիտես ինչում նա, ինչ էր ինքը մատացիկլետ ուզում, որտև հայրը Նյու Յորքում մատացիկլետ է քշում, արա ասում եմ, այ Դավիճան, քո պապայի քշած մատացիկլետը ուրիշ է, Նյու Յորքում կարգին երթևեկություն է, մարդիկ օրենքներին հետևում են, Երևանը, ես պատմել եմ քեզ, մի օր ես
Ռոկերներն ասում այդ տղեկին։ Որ տղեկին։ Այդ մոտոցիկլետ քշողները։ Չգիտեմ։ Չէ, չես լսել ռոկեր։ Ես ինչ։ Մի ամիտ տղա է Սարմեն։ Հավաքված էին մի հինգ հոգով այն Սախարովի հրապարակի վրա։ Մոտեցա, ասում եմ տղեկ, այդ որ քշում եք, խիտ տենց աղմուկով քշում, չի կարելի մի քիչ կուլտուրական քշել։ Գիտես ինչ ասացին։ Հոբարժան ասում է, որ մեզ տակը չքցեն, ասում է, նկատեն։ Այսինքն վախից են տենց գոռում։ Տխուր բան է երկը։ Քանիս է դարավ Արմեն, ասպակաս։ Դու այդ Աբովյանի վրայի պոնչիկը կերել ես։ Չէ։ Չէ, ոչ մի անգամ։ Ես այնես անգա գնանք ուտենք։ Ես գիտես ով է։ Դու գիտես դերասան Հրաչյան Ներսիսյան։ Չէ։ Չէ։ Կարո՞ղ է կինո տեսել ես առաջին սիրո երգը։ Գիտեմ, բայց չեմ տեսել։ Այսա իր տղան էր, դասախոս էր, Անայդային էլ է դաստրը, Լևոն Ներսիսյան։ Ինչ հետաքի դատարկը փողոցը, չէ, լնայ։
Ասմես, ուր ես Արմեն։ Ես մի կողմից արա էլի միկրոֆոնը ստեղ է, ես երեք նկարում էի։ Չի ջոգել, որ միկրոֆոնի կողմից է պետք։ Քաղաքին տեղ վատ էր լսվում շատ։ Իշերա ոնց է հայերեն։ Քարայր էլի երևի։ Ինչ։ Քարայր։ Քարայր։ Քարայրը։ Մի խոսքով էդ մեհատ էլ բան պտի հարցնեմ, նասկալն իր իսունը ոնց է։ Դե հին ժողովրդի պատմություն հայերեն է, չէ՞ անց է։ Ուշուտ եմ անց է։ Մի խոսքով էդ քարար, ինչ ասի է։ Քարայրի։ Քարայրի պատերի վրա նախնադարյան մարդկանց արած նկարներն էր էլի։ Ու Պիկասոն մտավ, նայեց այդ նկարները, դուրս եկավ, ասեց նկարչությունը չի զարգացել, մակարդակը լրիվ նույնն է, շատ բարձր մակարդակը եղել նախնադարյան մարդումոտ։ Դու նայել ես ուշադիր այդ նկարները։ Հիրոք զիլա չէ, նս մի գծով նս բաներ են անում։ Ես ծառը իշում ես ոնց ես ծաղկում։ Արմեն, հեչ կշել ես ես բաներից։ Ամենով։ Աստատ։ Հեշտ է։ Հա։ Բայց լավ ծանր է, չէ՞։ Դե կշել է, չէ՞։ Չէ, իրա քաշը, հա։ Հիմա կարաս վեկալ ես մի հատ կշես։ Ես քարտ ունեմ, իմ քարտով կարաք վերցնեմ, ես Ես կարամ կշեմ, արում են։ Ես ավորես նարում չէ։ Որ եսը դենից չէի կարում ընգնում։ Ես հեծ անիվ կշել գիտեմ, էդ չի օգնում։ Չէ, չի օգնում։ Վերջապես ֆայմեցինք Արմենի հետ, սենց մի հատ տեղ մտնենք։ Նստենք Համինեսային մոտիկա, բայց որոշեցինք միայն խմենք, քաղցրավենիք չուտենք, որ Պոնչիկի տեղ մնա, առանցտել այդ պիցայով բթվեցինք, որտեղ ստեղ սենց դիքը բաներ կա։ Բարև ձեզ։ Եստեղում եք պատրաստում, թե բերում եք։ Եղում եք պատրաստում, թե բերում եք։ Հա, ինչ եք ասում։ Հա, գավա, Պոնչիկի տեղը ստեղ ուտենք։ Հա, հետո երբ ցուստամ ես երեխեքին Պոնչիկը, չեն կերել ոչ մեկը։ Արմաշան արդեն ցենտր նստել է Կրեսլոյում։ Մոսկովյանով գնանք նորից, Ինեսան եկավ, դասը ավարտեց, հենա երիտասարդները առջևում գնում են, իրար հետ զրուցելով։ Վեցանց կեսը է, էլ ինչ մութը։
Լավ կլանված խոսում են գնացին պոկվան այսուր հասան արդեն չեմ տենում ես Ասմի կարմիկին սպողոցը ողջույն բայրն Ստեղ բնականաբար լրիվ դատար կա Բայց նկատում եք չկա անձրև Իմիջալից զոնտիկը ստողեցի մեքենայի մեջ Երեխեքը իհարկե չունեն զոնտիկ Հատ Արմենի հետ իրա սիրած կոֆեն խմեցի Բայց անունը չեմ հիշում ժողովուրդ Լավ Արմենին որ հանդիպեմ կորել են կհարցնեմ Ասել Մոսկովյանը Ընդեղ սալուտ չի Սատանի անիվնա Ես պտի սովորեմ շուտ զարտնել ոնց որդը, հա? Որտև է ժամին դուրս գալը մենակ մութ երևան կտենանք Մի անգամ երկու անգամ կարելի է, բայց ամեն օր հետ չտակիր չի Այս իրանք են, հա, խաչմերուկ են Արմեն ենքնը բոյված է Հերվից չեմ ճանանչում Սպասեցիք վերջը, բարև ձեզ ինեսա Գնացինք երեխիք Հա, ես հատուկ պոնչիկի տեղը տոչնի չասեցի, որ չպախնեք։ Ինչ անենք, ստեղից էլ անցնենք։ Եկեք անցնենք, հետո չի լինի։ Հարմար անցում։ Ես նոր ավտոբուսները նստել ես, Արմեն։ Չէ։ Լավն է շատ Ինեսան սախ տրանսպորտ է ծանոթաքաղաքի չէ ինուս Նի է պրոս Արդեն մետրոյով եմ Երբ է վերնում Մետրոն ես գերադասում հա Կան ոտքով Ինա ինչ դպրոցա ալնելու Դուք որ դեզ գիտեք, որ սովորել եք, ոչ բան Դիքը եղել է Գործերով Ելի ինգեր ունես ընդեղ արմեն Չէ Այս լավն են ես սարերը Արմեն այդ կոֆեի անունը մի հատ ասա, որ խմեցինք Ֆրապե Չէ, նենց ասա, լսեմ Ֆրապե Ֆրապե Ֆֆը Ֆրապե Ֆրապե խմեցինք, հայր Չէ, ազատ եք, երեխեք Ընկեք առաջ Ֆրապե Հա, սաղ մանր սարուսներ էր մեջը Դու էլ ես ես սիրում ինուս Ես կմում եմ դարը սև ամերիկանը Դարը ամերիկանը Հա? Եկեք բան անենք, հա, անդեղ
Ստոլիկներ կա այդ ուր որ գնում ենք, բայց դուրսը ցուրտ է։ Ես մտնեմ Փարիզյանի տղեկին հարցնեմ, կարանք վերենք ստեղ ուտենք։ Եթե ասեն հա, այնտեղ տեղում կորոշենք, գանք ստեղ թե թե այնտեղ ուտենք, կանգնած։ Բայց իմանանք որ դաբրոն կվենենք։ Դաբրոն ստացել ենք։ Կան չենք ստացել։ Փարիզյանը։ Այո։ Երկրորդ հարկում։ Ա, երկրորդն էլ է իրանցը։ Հələ դուք դանդաղ գնացեք, ես մտեմ հարցնեմ։ Չէ։ Ասացին չեն թույլ տալի դրսից բան բերել։ Ես էլ գիտեմ, լավ ընկերություն ունեմ ստեղ։ Այսենց է, հայր։ Եթե նանք ընդեղ ինչ հնարավորություն կա։ Դաբրան չի ստացան։ Չէ, շատ զարմացա, բայց ասեցին, չէ, մեր մոտ դրսից ոչինչ չի կարելի բերել ուտել։ Խմելը հələ լավ, մի կերպ հասկացանք։ Բայց իրանց հենց ամերիկանոն կխմենք։ Դու գիտեք ինչ, հա, ընդեղ էլ կա խմելու բաներ, բայց մի անգամ կակաո վերցրեցինք, շատ վատներ։ Չգիտեմ խի։ Հələ տենանք, եթե տերերի ծլնեն, իրանք լավ կսարքեն։ Դա Փարիզյանը լակա դրեց։ Հա, մերոնցից մեկը հարցնում էր, ասում է, անդդ 11 Փարիզյան, չգիտեմ ինչքան ժամանակ Երևանում էի, չքթա այդ սրճարանը։ Իսկական անունը Աբովյան 23 է, Փարիզյան շուտ էր կոչվում, էլ հավես չկար փոխելու։ Ոչ մեկը ձոնտիկ չունեք, հա? Չէ, ինչի համար։ Որտեւ հիմա կաթում է, չեք զգում։ Դաշտի վիկովես։ Ես պետք է վերցնեի մեքենայի մեջից, ես կամերան դրսել չի կարելի։ Աբովյան փողոց։ Դե եթե Փարիզյան Աբովյան 23 էր, Ja, es sxal eka, mi hat nerkev eka. Bats gidek, sxalı misht meçi çişt unenum a. Armena endeq draga havanets inchur. Asets es ponchik chem uzum, draga em uzum, parzves inch egav? Bekal. Ura ba? Ha. Axetel en steg sarkum tegum, ha? Ha. De versnen gnanq ende. Արփսասի փողը տամ մենք վարցանանք ընդ է պատվիրենք մեր նոր սարքը։ Բայց քես արի։ Լավ, հետո կորոշենք։ Եկե վերցնես կվարցանաս վերև։ 4 րոպեից ավելի։ Դե քես նոմա պոնչիկը ընդ է պատրաստ դրած, հա։ Սպասի, սպասի դեր արմ, նավես կա կանգնի ընդեղ։ Քայլես հետո էդի չնես։ Դավայ։ Բարև ձեզ։ Մեզ 3 հատ պոնչիկ։ Ունեք, չէ՞, պոնչիկ։ Հա։ Եկեք 4 հատ, որտեղ հանկարծ որ այնտեղ մեկը կա, համոզենք, նորից չսարքեք։ Հա ջան։ Ինչ միջոկով եք ուզում, 7 տեսակի ունեք։ 7 տեսակի պես են, կլասիկը էլի։ Հա, չէ՞։ Էլ ինչ կա։ Էլ ինչ կա։ Շոկոլադ ունենք, նուտելայով ունենք, բանով, ելակով, բավարական, կարամել։ Արանդ միջուկ երնենք։ Դե որոշի, ինեսը։ Նուտելայով։ Նուտելայով։ Հա։
Եկեք մի հատ նուտելայով, այն մնացածը վանիլային։ Այսինքն մնացածը քանի հատ։ 3 հատ։ 3 հատ։ Կոպակ տալեմ։ Չէ, ստեղ ենք ուտում։ Հա։ Ստեղ ունեք նավես։ Այս մեր նստելու տեղը։ Հա, նշանայինք նստելու տեղը։ Հա, հենա։ Է նորմալ է, էլի։ Հա։ Չենք փեդանա, չէ՞, ինձ։ Հաղա շոկոլադային մի հատ։ Չէ։ Ես վանիլին եմ գերել, լավնա։ Հա։ Ահա, սպասի, բա ի՞նչ ենք խմելու։ Ինչ ես ուզում։ Ոչ մի բան։ Արի մի հատ հարցնենք, ի՞նչ կա խմելու։ Լավ, այդ խմելը հեշտ է, արի թող Արմենն էլ գտնենք ինքը ինչ ա ուզում, հա, միանգամից։ Հա։ Բոլորիս վերցնենք։ Ոնչիկները ստացանք։ Էս մեր թեյերն է։ Ենել արմաշան անդեր չեմ անում ինչ ա ուտում, գախնի։ Մի հատ բարձր ասա, ի՞նչ ես ուտում։ Բրձելնիկ։ Ի՞նչ։ Բրձելնիկ, չեխական բարձրավենիկ։ Ինձ մի հատ ասա, բարձր, չեմ լսում։ Չեխական քաղցրավենիկ։ Անունը։ Բրձելնիկ։ Տրդելնիկ։ Տրդելիկ։ Հա։ Տրդելիկ ա ուտում։ Արմաշան։ Անուվա։ Ոնչիկը ո՞նց ա։ Լավնա։ Ուրախ ենք, որ հավանեցի գինեսը։ Հա, լավ էլ ու յուտնվի նստել ենք, չէ՞։ Մի քիչ ոնց էր թույլացավ անձրևը։ Պուշկինյան դպրոցը։ Պուշկինի դպրոցը։ Արմենը գնաց էլի իր աղբերության այդ հանդիպի, ասեցի տուն տանեմ, ասես չէ, մեկը հետ է միջնելու կենտրոն, հենց որ Ինեսային տանենք, ես էլ գնամ տուն, տես մարդիկ զոնցիկներով, զոնցիկ հայրեն ոնց է ինուս, Անձրևանոց, Անձրևանոցը պլաշն է, Չէ։ Շատ տխուր է, բայց Հովանոց է զոնցիկը։ Անձրևանոցն է։ Բա պլաշը ոնց է։ Այդ չգիտեմ։ Դա Անձրևանոց է, դրա համար ես առաջարկել եմ զոնցիկին Անձրևնոց ասենք, առանց այի։ Անձրևանոցը համ բերում է պլաշ Անձրևանոց, համ Անձրևանոց։ Համ զոնցիկ։ Անձրևանոցը ու Հովանոցը նույն բանն է, զոնցիկն է պլաշ, Անձրևանոցը արդեն պլաշ Անձրևանոցն է։ Էդ ի՞նչ ես նայում, էդ ի՞նչ։ Google-ով։ Դեր ես քթե։ Google-ով։ Google ի՞նչ։ Պրոստը Google։ Հա։ Հայերեն խփեցիր Անձրևանոց։ Հա։ Լավ։ Էն Անկարամ չհանեմ, հա։ Ոշեմ Անձրևանոց չենք վերցրել։ Ինես լամաճյուր սիրում ես։ Հա։ Էթանք մի հատ ուտես։ Չէ։ Թակ մի հատ։ Չէ։ Իշխան բոնչիկ երա։ Ինչտեղ անցնենք, հա։ Հա։ Ոնց գնանք։ Կարող է այգու մեջով մոտի կլնի։ Հա։ Արի այգու մեջով գնանք։ Համել անձրևը քիչ կլնի։ Ես անջատ եմ արդեն։ Այս կամերան շատ զգայուն է իմիջելուց։ Անձրևին։ Այնքան մատոր չիկները մեջը։ Ասենք Բաղրամյան, մտանք Բաղրամյան, ես արի հրաժեշտ տանք,
Միամտանանք հանգիստ, մեզ համար զրուցելով գնանք, չէ՞։ Այո։ Աչից ազգային ժողովն է։ Լավ մնաք, այսօր լրիվ սաղ թևերը լուսավորած են։ Այն ուրը մնաք մեջտեղ լուսավորած։ Այր ջան, լավ մնաք։ Ստեսություն ձեզ։ Ստեսություն ձեզ։ Միշտ առողջ և խաղաղ երկինք։